Skin Elevate-ի բաց այդ լազերի միջոցով մազահեռացման, ինչպես նաև մաշկի խնամքի բազմաթիվ այլ ծառայություններ մեր բարձրակարգ ամենավերջին տեխնոլոգիաներով հագեցած մեծ սպայում։ Լազերային մազերի հեռացում, PRP, աչքերի կոպերի եւ դեմքի համարսրսկումներ, microneedling, dermal եւ biofillers, առաջարկում ենք նաև բնական հումքից ֆիլերներ։ Մազերի վերականգնում եւ շատ այլ ծառայություններ, որոնք մշտապես գեղեցիկ եւ բարետես լինելու երաշխավոր կհանդիսանան։ Մեր վերապատրաստված բարձրակարգ մասնագետները գիտեն բնական գեղեցկության ամփոխարինելի գինը։ Be you elevated.